Պարմինասյան, ես ես հարցը ձեզ հանձնաժողովի նիստին էլ եմ տվել, դուք ասեցիք, որ տեղեկություն չունեք։ Ձեզ հաջողվեց ճշտել, պարոն Մինասյան, թե ձեր խմբակցությունից քանի պատգամավոր է անցնում ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման օրենքով։ Եվ առհասարակ ձեր քաղաքական թիմից լայն իմաստով քանի հոգի է անցնում այդ գործով ու որքան է կազմում այն միջոցների չափը, որոնք դատախազությունը պահանջում է վերադարձնել պետությանը։ Ինչպես որ հանձնաժողովին պատասխանեցի, պարոն Ալեքսանյան, ոչ միայն չկա նման տեղեկատվություն, այլ նաև հարց ընդհանրապես չի առնչվում քննարկվող հարցին, և կարծում եմ ձեր հարցադրման շրջանակներում կարող եք դիմել իրավասու մարմիններ, քանի որ ինչպես հայտնի է, այսօրվա իրավապահ մարմինները շատ արդյունավետորեն քաղաքական հետապնդման գործիքակազմը հստակ իրականացնում են և իրենք տիրապետում են ամբողջ տեղեկատվությանը։ Այնպես որ կարող եք իրենց հարցնել, ես չեմ տիրապետում այդպիսի ինֆորմացիայի։ Արձագանք ունեք, համաձայն։ Շնորհակալություն, պարոն Մինասյան, մի այսպիսի հարց էլ, սա թեմայի հետ կապ չունի, բայց կարծում եմ կարևոր է։ Ես, քանի որ հանրության մեր մի շատ մեծ մասի հետ միասին շատ հետաքրքրությամբ հետևում եմ Ռոբերտ Քոչյանին առնչվող դատական նիստերին, ինչքան ես եմ հասկանում, ես կլինի արդեն մոտ 300 օր, ինչ պարոն Քոչյանը պարբերաբար առողջական պատճառներով բացակայում է նիստերից, բայց ինչքան հիշում եմ, ձեր նախընտրական քարոզարշավի ընթացքում պարոն Քոչյանի առողջությունը բավականին լավ էր, այնքան լավ էր, որ թույլ էր տալիս նրան տուրնիկից 10-ից 12 հատ ժիմ անել, եթե չեմ սխալվում։ Խնդրում եմ պատասխանեք, ասես Ռոբերտ Քոչյանը իրապես առողջական խնդիրներ ունի, թե ասես Ռոբերտ Քոչյանը իրապես առողջական խնդիրներ ունի, թե խիստ վախեցած է դատական նիստերից, ու արդյոք փաստորեն ուժեղ ղեկավար ասելով, երբ որ նախընտրական ձեր քարոզարշավն էի կանում, փաստացի նկատի ունեիք Ռոբերտ Քոչյանով 300 օրից ավելա ինչ չի կարողանում առողջական պատճառներով մի նիստի ներկա գտնվել։ Խարկ ասու, պարոն Ռոբերտ Քոչարյանը ի տարբերություն շատ այլ մարդկանց հաջարողջ է, և վստահեցնում եմ ձեզ, որ այն ճանապարհը, որ պարոն Քոչարյանը անցել է որպես Արցախ ազատագրած անձ, որպես Հայաստանի Հանրապետության տնտեսական անվտանգության լուրջ ձեռքբերումներ արձանագրած երկրի նախագահ, դեռ շատ անելիքներ ունի։ Ես հասկանում եմ այն բուրըն ցանկությունը անպայման և ամեն գնով հիմնական թեման շեղելու ձեր ձգտումը, որովհետև չունեք այլ բան ասելու և փորձում եք ամեն գնով շեղել, բայց ուզում եմ հիասթափեցնեմ ձեզ, նախ չենք շեղվելու այս հիմնական օրակարգից, այսօրվա այս հարցի, իսկ ձեր անակ ցանկությունը ամեն գնով փորձել համամատվել, համադրվել կամ փորձել թիրախավորել հայրենիքը ազատագրած պաշտպանած մարդուս, խոսում է ձեր ընդամենը պարտվողական հոգեբանության շարունակականության մասին։